Zeynep Çek arabası. Եղա փոխության արժեքները դավաճանելու մեջ, որին վարչապետը ասում էր ամենամեծ հանցագործությունը կլինի իր համար։ Երկու հոդվածներով մենք կրթության գիտության նախարարին նաև մեղադրում ենք, լսեք ինչ ավելի պարոն նախարար, նաև մեղադրում ենք փոխանց արգելիս։ Տնորենը հերացվել է։ Ճիշտ ենք, ուրա։ Ահացեք կրթության ամենալի, քանի որ դուք զբաղվել եք իրավապաշտպան գործունեությամբ, ասացի քիչ առաջ, արդեն քանի տարի այս մայրերը բողոքում են եւ նույնիսկ հեղափոխությունից դա եղել է 10 տարի առաջ եւ ես քանի որ ժամանակին զբաղվել է, ինձ հետաքրքիր թե ինչ վիճակի է գործը։ Ըստեյության իրենք պնդում են, որ հեղափոխությունից հետո ոչինչ չի եղել։ Ես իմ գործընկերենք փոխանցեմ։ Բայց ի՞նչ է կար պետական համալսարանում ծառայելա Հայաստանի զինված ուժերում, ստացելա 50% զեղչ։ Այս կիսամյակին գնացել ենք մուծենք, մյակին գնացել ենք մուծենք, զեղչը հանվել է։ Խնդրում եմ Նիկոլ Փաշինյանի հրամանով ներողություն, որտեղա ծառայեն։ Ինքը սпасա, ինքը 50% զեղչով, 30 համալսարան, 20 հիմնադրամը։ Տարբեր զեղչային համակարգեր կան, խնդրում եմ Բուհին Բուհին դիմեք, Նիկոլ Փաշինյանի 2018 թվականի հունվարի դեկտեմբերի 13-ի հրամանով։ Ես չգիտեմ ինչ հրամանով։ Հրամանից մոտ է։ Խնդրում եմ ինձ դիմում, գրեք կպատասխանեմ։ Բայց խնդրում եմ պատասխանեք, կարծ ինչ է կարծում, 10 տարի առաջ ու զբաղվել եք, հիմքերը շատ լուրջ են, որտիսի պատասխանատվության ենթարկեն բարձրացնել։ Ես պահին կոնկրետ գործերը չեմ հիշում, բայց այն ժամանակ ես խախտումներ արձանագրել։ Բայց ինչպես է գնահատում, որ հիմա չի բացահայտվում այդ խնդիրը։